Ու ես շատ լավ նաև գիտեմ, որ միևնույն քաղաքականության արդյունքում է փոխվելու ամեն ինչ։ Մինչև չփոխվի այդ քաղաքականություն հորինող, ձևավորող եւ փչացնողը, չի փոխվելու քաղաքականությունը եւ չի փոխվելու եւ փոփոխություն չի գալու մեր հայրենիքում։ Դրա համար ես որպես քաղաքացի, ով որ իր ընտրությանը տեր է կանգնելու հունիսի 7-ին, նաև ուզում եմ ապրիլի 11-ին գնամ ու իմ տեղին տեր կանգնեմ, իմ կանգնած տեղին եւ լինեմ Օպերայի բակում հավաքի ժամանակ, որովհետեւ այո, պիտի փոխվի ոչ միայն մարդասիրական զեղումներ ստանա քաղաքականությունը, այլ նաև պիտի փոխվի այդ քաղաքականությամբ զբաղվողները, որպեսզի գան այն մարդիկ, ովքեր որ կկարողանան փոփոխություններ բերել։ Եւ վերջի վերջո սրանք ունեին 8 տարի ժամանակ եւ ապացուցեցին 8 տարվա ընթացքում, որ իրենք վատից բացի ոչ մի լավ բան չեն կարողանում անել։ Այդ ասֆալտ մասֆալտով եկեք, այդ որ միլիարդներով պարտք են վերցրել, տենց մեզ խաբում են, չխաբվենք, մենք խելացի ժողովուրդ ենք։